գիտել եմ բացառահաղորդումը, շատ հավանել եմ այս ձևաչափը ու շատ ուրախ կլինեմ, որ այսօր հետաքրքիր զրույց ստացվի։ Կարծում եմ, որ տարբեր թեմաներից ենք զրուցելու։ Փորձեմ լինել անկեղծ ու մաղթում եմ մեզ լավ զրույց այդպես։ Ողջույն հարգելի հեռուստահայտող, բաց Արան է եթերում և մեծ սիրով ուզում եմ մի անգամ ձեզ ներկայացնել այսօրվա բացառայի գլխավոր հերոսին, դերասան Մկրտիչ Արզումայան կամ ուղղակի Մկո, ում սիրով ողջունում եմ, ասում եմ բարով ես եկել Լոս Անջելես ու ուրախ եմ, որ այս նոր հաղորդման շրջանակներում առիթ կա քո հետ հանդիպելու։ Շնորհակալ եմ, Արան ջան, ես էլ շատ ուրախ եմ, կարծում եմ հետաքրքիր կզրուցենք, վաղուց չենք հանդիպել։ Այո, բայց ամեն անգամ չափազանց հետաքրքիր զրույցներ եղել են և ես նաև չափազանց կարևորում եմ քո անկեղծանալու ունակությունը, որովհետև միշտ չի, որ համենայն դեպս քո արտադրամասի ներկայացուցիչները կարողանում են բացվել, իսկ այսօր կարծում եմ մանավանդ հաղորդման վերնագիրն է տրամադրվում, որ որոշ չափով բացվես մեր հեռուստահայտողի առաջ։ Փորձեմ լինել մաքսիմալ անկեղծ, բայց նաև ուզում եմ ասել, որ շատ բացվելն էլ կվնասի, շատ դեպքերում վնասում է այն մարդկանց, ովքեր փորձում են անկեղծ լինել։ Այ ինչու է այդպես։ Չգիտեմ, հաճախ մեղադրում են, չէ, ասում են մարդը չի անկեղծանում, այ եթե անկեղծանում է, մարդը մեղադրում են իր տեսակետները, իր կարծիքները բարձրաձայնելու մեջ։ Այդպես է, ոնց գտնել ռոսկերիչին, մանավանդ ձեր դեպքում, մանավանդ արտիստների դեպքում, հանրային մարդկանց դեպքում։ Կարծում թեմաներ կա, որ պետք է ինչ-որ բան պահել, էլի, պետք չէ շատ անկեղծանալ։ Որոնք են այդ թեմաները։ Դե անձնական թեմաներն են, օրինակ, որ կարծում եմ ամեն մեկը ունի իր անձնական կյանքը ու կարծում եմ, որ բոլորի համար չէ այդ անձնական, օրինակ, ինչ վերաբերում է տանը, այդ հանգիստ կամ միջավայրին, անկյունին, որտեղ դու հանգստանում ես, ու ի ցույց դնել այդ ամենը, կարծում եմ, որ իսկ այսպես գեղեցիկ փաթեթավորել հարցը, շրջանցել, այ երբեմն չես մտածել, որ հիմար կամ անտեղի հարցեր չկան, ուղղակի երբեմն լինում են նաև հիմար ու անտեղի պատասխաններ, ցանկացած հարց կարելի շրջանցել ու չնեղվել։ Իհարկե, դա արդեն կախված է նրանից, թե ինչքան ես դու հմուտ քո աշխատանքում, այսպես պատասխանել թե չէ, իսկ ես նեղվում եմ ամենաշատը նույն հարցերից ու նույն պատասխաններից, հաճախ հրաժարվում եմ հարցազրույցներից հենց այդ պատճառով, որ չեմ ուզում լսել այդ հարցերը ու բնականաբար ես նույն հարցերին նույն պատասխանը պետք է տամ, ինձ մոտ ոչինչ չի փոխվում, չեմ կարող այս անգամ այլ կերպ պատասխանել, որ ինչ-որ ուրիշ լինեմ, ուրիշ թվամ, բնականաբար ստացվում է նույնը ու արդեն և ընթերցողին, և հեռուստադիտողին կարծում եմ հետաքրքիր չէ այդ նույն պատասխանը, պետք է անցնի ինչ-որ ժամանակ, ասելիք ունենաս, ասելիքդ կուտակվի, որ հետաքրքիր լինես հանդիսատեսից համար։ Առաջին հարցազրույցը հիշում ես։ Առաջին հարցազրույցը մի քանի տարի առաջ էր, հա, այս չէ, քո, հա, իմ առաջին հարցազրույցը հիշում եմ, մեր Բաքի շրջանակներում էր, բավականին անփորձ էի ու շատ դժվարին էր, շատ ծիծաղելի ու միամիտ բաներ եմ ասում, սպասված պահեր քո կյանքում։ Ինչին, հարցազրույցին։ Այո, իհարկե հարցազրույցին, որտեղ դա միջոց էր նաև հանրային դառնալու, չէ՞։ Չէ, ես միշտ հուսափել եմ հարցազրույցներից, այդքան էլ հարմարավետ չեմ զգում հարցազրույցների ժամանակից ու չեմ սիրում հետո դիտել այդ հարցազրույցը, բայց եղել են հարցազրույցներ, երբ շատ լավ եմ ինձ զգացել, շատ հարմարավետ ու զրուցակիցն էլ եղել, այդպես դա շատ կարևոր է։ Կարծում եմ այսօր այդ իմ սիրված հարցազրույցներից է լինելու, հուսով եմ։ Հուսանք։ Ես պարզեցի վերջերս, որ դու ունես ռուսական կրթություն, որը չափազանց տարօրինակ էր ինձ համար, օգտել է թե խանգարել է քեզ ռուսական կրթությունը, մասնագիտությունը ընտրելու հարցում, արդեն նկատի ունեմ դերասանական։ Շատ է օգնել, բայց թե բնականաբար իմ հայերենը իմ ամենակարևոր լեզուն է, ես երկար ուսումնասիրել եմ ու փորձել եմ այնպես անել, որ Գյումրիում մանկության պատանեկության տարիներին, երբ դպրոցում սովորում էի ռուսական, տանը շփվում էի ռուսերեն, բացառապես հայերեն, մեր Գյումրվա բարբարը։ Իսկ ինչու ռուսական դպրոց այդ դեպքում։ Դե չգիտեմ, այդպես ստացվեց, ծնողներս
մտածեցին, որ այդպես ճիշտ կլինի։ Ես էլ խելոք, խելոք գնացել եմ այդ։ Տիրապետում ես, լեզուն կրում ես այնպես, որ կարող ես խաղալ։ Ես կատարելագործում եմ։ Ասենք, որ ՉԵԽՎ բնօրինակով կարող ես խաղալ։ Կփորձեմ, այո, համենայն դեպս ես աշխատանքից չեմ վախենում։ Գեղարվեստական գրականության կատարելագործում ես կարդում։ Երկու լեզվով էլ կարդում եմ, ու կիսաձայն եմ կարդում, ես նաև վարժվում եմ այդ ընթացքում, դիկցիայի և տարբեր ինչ-որ վարժություններ ունեմ անելու, ինչպես են սպորտսմենները պարապում ամեն օր, չէ, պետք է մնան այդպես ֆորմայի մեջ, նույնն էլ դերասանն է, կարծում եմ անընդհատ պետք է այդ վարժություններն ու հնարքները կատարի, որ անընդհատ լինի այդպես իր տեղում ու ցանկացած պահի կարողանա տվյալ ինչ-որ գործը կատարել։ Գյումրի հաճախ ես գնում, Կապատ, ինչպիսին է։ Ծնողներս այնտեղ են, հայրս մայրս աշխատում են այնտեղ, աշխատում եմ հաճախ գնալ, բայց ուղղակի ժամանակահատվածներ են լինում, որ Երևանից չեմ կարող բացակայել, որովհետև օրը սկսվում է նկարահանումներով ու ավարտվում է ուշ գիշերով, ցավոք այդ ժամանակահատվածում չեմ հասցնում հարազատ քաղաքս տեսնել։ Այդպես այդ անասելի, անհասկանալի մի էներգիա եմ ստանում այնտեղ ամեն անգամ, երբ գնում եմ, ու նոր էներգիայով այդպես զինված գալիս եմ, անցնում եմ աշխատանքից, չգիտեմ, բոլորս էլ կարծում իր հարազատ հողնու ջուրը, երբ որ տեսնում են աչքերը, տեսնում է այդ ամենը, ինչ-որ անհասկանալի էներգիա։ Ինչ ես ամեն անգամ զգում, երբ գնում ես Գյումրի, որովհետև վերջերս շատ են խոսում, որ վերակառուցվում է, ավելի գեղեցկանում է, անգամ ինչ-որ փորձեր են արվում զբոսաշրջիկներ։ Դե շատ մեծ աշխատանք կա ցավոք սրտի կատարելու, դեռ ցավոք տնակներ կան, մեծ թաղամասներ կան տնակներով, որ այդ հարցը արդեն… Այսինքն քո կարծիքով որպես գյումրեցի և մարտով արմատներով այսպես պինդ կպած այդ քաղաքին, դեռ հեռու է այն պահը, երբ մենք կունենանք այն Գյումրին, որ ուր այցելում ենք մինչև 88-ի դեկտեմբերը։ Հեռու չէ, եթե ինտենսիվ ամեն ինչ վերակառուցվի, բնականաբար մի քանի տարում հնարավոր է, որ… Դե մենք ունենք, ասենք, օրինակներ, երբ որ նորից էլի աղետալի ինչ-որ բաներ են տեղի ունեցել, բայց շատ արագ վերականգնվել։ Որ օրինակներ, ասենք Ճապոնիայի… Այո, դրսերում… Դա չհամեմատվենք։ Դե մենք էլ փորձը ցույց է տալիս, որ երբ համախմբվում ենք, սարեր ենք շուրջ տալիս, բայց ամեն անգամ ինչ-որ անհասկանալի կերպով այդ գումարները ուրիշ ուղղությամբ են ուղղվում, կորել, որ էլ հետ չի վերադարձվի։ Ու ինչ է, որ Փարքասը պահպանվել է։ Կարծեմ գյումրեցիների շատերի բացակայությունն է, որ այդ քաղաքին համուհոտ է տալիս։ Ուզում եմ այդ մարդիկ, դե բնականաբար ուզում ես, որ կողքիդ լինեն, անընդհատ զգաս իրենց ներկայությունը, ու երբ պարզվում է, որ այդ մարդն էլ մեկնեց Հայաստանից կամ արդեն չի բնակվում այնտեղ քո հարազատ քաղաքում, ափսոսում ես, որովհետև մի ինչ-որ մասնիկ պակասում է այդ ամենից, այդ կոլորիտից, որը որ շատ մեծ կրողներ կան, էլի շատ այդ գիծը առաջ տանողներ կան, ինչով որ քաղաքը հարուստ է։ Դու սովորել ես նաև Գյումրիում բարձրագույն կրթություն ես ստացել։ Այո։ Բայց ոչ դերասանական, թատերական։ Հա, ճարտարագիտական համալսարան եմ անում։ Ճարտարագիտական մասնաճյուղ է, չէ, կարծեմ, թե հենց այդպես է լայվ մասնաճյուղ է, և ոզոր ինժիներ, ինժիների դիպլոմ ունես, ինժիներ մեխանիկ։ Քարատ համակարգեր և գործիքներ այդ մասնագիտությունն է։ Ինչու, ինչ կապ ունեի իր ուղղակի բարձրագույն մասնագիտություն կամ բարձրագույն ինչ-որ կրթություն ստանալու տենդենցեր ու մոդայեր պատկերը։ Բոլոր հարազատները ավարտել են ճարտարագիտական համալսարանը, դա այո, տրադիցիաներ։ Այո, տրադիցիա է, որը բայց շահվեցի դրանք։ Դե երրորդ կուրսից սկսեցինք արդեն կավե հենով հետաքրքրվել, ու այնքան մեծ ստացա շարժումը, այդ ինժիներ կավենը միգուցե դու լինեիր խելոք, այսպես ինժիներ, հա։ Ու խելոք չեմ կարող ասել, խելոք կլինի այնտեղ, չէ՞։ Ինժիներ հնարավոր է, որ լինեի, այո։ Կամ ինչ-որ ուրիշ մասնագիտություն կտրեի։ Հետագայում կավենից հետո երբ արդեն եկավ բեմը և եկան ամենատարբեր հայտնի ու կիսահայտ
հայտնի կատարումները, դերերը եւ քո հաջողությունը։ Այդ ընթացքում դու կարիքը չզգացիր մասնագիտական հմտության ավելի կամ հմտանալու ավելի մասնագիտության մեջ, ինչ որ կուրսեր, թե կուզ մաստեր կլասեր կամ չեմ ասում թատերական ինստիտուտ, բայց գոնե ասենք ինչ որ։ Ես միշտ դա կարիք զգում եմ ու միշտ սովորում եմ, լավ մարդկանցից, ինչպես է սովորում, ասենք լավ մարդկանցից ինչպես ասում։ Կարդում եմ, շատ հաճախ կարդում եմ, նայում եմ գրականություն, հետաքրքրվում եմ, տարբեր բաներ կան, որը անընդհատ պետք է քեզ զինես, որովհետև երկար ժամանակ, երբ որ աշխատում ես ու տալիս ես տարբեր դերեր, ժամանակ է գալիս, որ դու դատարկվում ես ու պետք է տեղը լրացնես, որ կարողանաս նոր արդեն այդպես ներկայանալ նորովի ամեն անգամ, որը որ գնալով այդպես շատ բարդանում է, որովհետև դու ինչքան մեծանում ես, այնքան քո անելիքը ավելի խորն ես ուզում արած լինես ու ինչ որ ասելիքդ ավելի ուզում ես նախ ինքդ քեզ համոզիչ լինել առաջին հերթին, ու եթե դա ստացվում է, ապա արդեն հանդիսատեսին ես փորձում փոխանցել այդ ամենը։ Միշտ պետք է սովորել, կարծում եմ ցանկացած տարիքում պետք է սովորել, ու եթե մինչև հիմա սովորում եմ, ունեմ շատ ուրախ եմ, որ ինչ որ փուլերում, ինչ որ ժամանակահատվածներում իմ կողքին եղել են կամ հանդիպել եմ մի մարդու, ինձ շատ բաներ եմ սովորել լավ ռեժիսորներից, օրինակ Սուսաննա Ալեքսայանը, ով մասնագիտությամբ ռեժիսոր է, ով հիմա շատ գեղեցիկ դպրոց է, շատ կարևոր դպրոց է ղեկավարում, ես գնացի, դիմեցի իրեն ու մենք երկար ժամանակ աշխատեցինք միասին, զարմացավ ճիշտ ասած ինձ տեսավ ու ասեցին ինչի համար ասում եք իրեն դա ինչ որ։ Այո, մենք միասին այդպես փորձում ենք ուսումնասիրել տարբեր բաներ, Շեքսպիր, գրականություն, բանաստեղծություն, որովհետև հիմնականում այն մարդիկ, ովքեր կամ ավարտել են կամ չեն ավարտել Երևանի Գեղարվեստական Թատերական Ինստիտուտը, հիմնականում այսօր այնպես է ստացվել, որ բանավանդ քո բնագավառի դերասաններից շատերը չեն ավարտել, ուղղակի այդպես բնությունը տվել է ու միանգամից իրենք դարձել են հայտնի ամենատարբեր նախագծերով, կավեն կամ ամենատարբեր սքեչերով, այսօր արդեն հայտնի են և բնագավառը կարծես թե առաջատարներն են, ու դրանով սահմանափակվել է իրենց ուսումը կամ սովորելու նկատմամբ ձգտումը։ Ես ընդամենը մեկ հայ դերասան գիտեմ, ով եկել է Լոս Անջելես և ցանկություն է հայտնել գնալ այստեղ, Հոլիվուդը մի քանի կիլոմետր է հեռու Գրենդերից, 5 րոպե ճանապարհ է, ու այնտեղ կան բազմաթիվ դպրոցներ, ամենատարբեր հայտնի դերասաններ իրենց մաստեր կլասներն են բացում, դասընթացներ, փոքր, մեծ, երկար, բարակ։ Մեկ երիտասարդի եմ ճանաչում, ով դերասան է, եկել է Լոս Անջելես ու որոշել է գնալ գոնե մեկ ամսով, նմանօրինակ Օճարովի դասընթացների գումար է հավաքել, եկել է, որպեսզի այստեղ իր կողմից շատ գնահատված դերասանի մոտ գնա մաստեր կլասների։ Այն էլ այդ երիտասարդը, ով ազգությամբ հայ է, եկել է Նորվեգիայից, Հայաստանից չի։ Այդպես եթե ինչ-որ աբսուրդ կա, ես չեմ կարողանում մտաբերեմ մեկին, ով Հայաստանից կգա Հոլիվուդ ու կմտածի դրա մասին, իսկ ինչու չեն մտածում դրա մասին, չէ՞ որ անընդհատ պետք է սովորել, չէ՞ որ նույն Լոս Անջելեսը, որտեղ գալիս են և այդ գումարը տալիս են և ասենք Ռոդեո Դրայվից առնում են մեկ զույգ կոշիկ, այդ գումարով կարելի է երկու շաբաթվա դասընթաց ասենք գնալ նույն Ալ-Պաչինոյի մոտ կամ չգիտեմ։ Կարծում եմ, որ պետք է դա նայել, ես օրինակ եթե այստեղ ապրեի, ոչ մի ներկայացում բաց չէի թողնի, որովհետև այդ հնարավորությունը Հայաստանում չունես, ամեն օր, ամեն շաբաթ չի խաղում Ալ-Պաչինոն ինչ-որ ներկայացում Պասադինայում, որ հնարավորություն ունենաս գնաս այդ մեծ հանճարեղ դերասանին դիտես ու ինչ-որ ամեն անգամ նորից էլի քեզ զինես, սովորես, ամեն ինչ անես, որ հնարավորինս կլանես։ Իդեպ օրինակ վերեցիր ներկայացումը Ալ-Պաչինոյի այդ նույն Պասադինայում, այստեղ շատ ընդունված է, այդ չեք մտածում Հայաստանում ևս նման օրինակ ներկայացումներով հանդես գալու մասին, որովհետև հիմնականում դու և քո կոլեգաները հաջողակ դերասանները այդպես մեծ ներկայացումներով, թեկուզ անտիպրիզ, բայց հիմնականում մեծ դահլիճներով մեծ ներկայացումներ, մինիմում 600-700 հոգանոց դահլիճներ եք լցնում, անթացող դահոտներ եք անում, շատ ուրախալի փաստ է, սակայն չեք մտածում ասենք դասական պիեսների մասին, որը կբեմադրվի նման օրինակ փոքրիկ դահլիճներում, թեկուզ
տեխնիկային թատրոնի նման փոքրիկ դահլիճում, իհարկե այնտեղ բեմը թույլ չի տա, բայց վստահ եմ կան նման օրինակ դահլիճներ, բայց դասական գործեր, որովհետև երբ դասական որևէ ստեղծագործություն է ներկայացնում Ալ Պաչինոն, այստեղ 100 հոգի հաստատ գնում են, եւ դա շահութաբեր չի իր համար եւ խմբի համար, եւ երբ Մկրտիչ Արզումայանը կներկայացնի դասական որևէ ստեղծագործություն մեր համաշխարհային գրականությունից, ոչ պարտադիր հայկական կամ ասենք ռուսական, վստահ եմ մարդիկ կգնան եւ նույն Չեխովը կնայեն, ու դա քո համար կլինի ինչ-որ մեծամասամբ զբաղված եմ հենց դրանով, ու հիմա խաղում ենք հյուսիսային պողոտայի բանտարկելը, որը Նիլ Սայմոնի ստեղծագործությունն է, բայց նա կոմերցիոն է եւ նույնն է, ոչ կոմերցիոն չէ, որովհետեւ տրագիկոմեդիա է, երբ նյութը տեսնեք, պատկերացնեք ինչի մասին է խոսքը, որովհետև բոլորովին կոմերցիոն չէ, կարծում եմ մենք նախատեսել ենք շատ փոքր դահլիճում խաղալ, ու հենց այդ սկզբունքով, որ պետք է չհետապնդենք ոչ մի կոմերցիոն նպատակ, հետո ստացվեց այնպես, որ փոքր դահլիճը ինչ-ինչ պատճառներով մեզ չկարողացան տալ, որովհետև սեփական իրենց ներկայացումներն էր անցկացվում, ստիպված գնացինք ու հիմա Ստանիսլավսկի դրամատուրգը, որը զանգահարում է Մկրտիչ Արզումանյան դերասանին ու չի հետապնդում կոմերցիոն հետին մտքեր, ասենք որտեղ է, որտեղ գտնենք այդ պրոդյուսերին, միտքը եղել է իմ ու իմ ընկերոջը Արման Միտոյանինը, եւ պատահական այդպես այնպես ստացվեց, որ ես ցանկություն առաջարկեցի, արտահայտեցի նման բանով զբաղվել ու նման ներկայացումներ սկսել բեմադրել, ու միաժամանակ Արման Նշանյանը այդպես միտք ուներ որպես ռեժիսոր հանդես գալ, ու այդպես երեքով որոշեցինք ստեղծել այդ գործը, կարծում եմ, որ շատ ուրախալի է ինձ համար, որ այդ կարգի բարդ գործից, աշխատանքից եմ սկսում, պիեսից, որովհետև դերասանի համար այնպիսի գերխնդիրներ կան, որ պետք է շատ երկար աշխատես, ու մենք դա արեցինք Երևանում մոտ 2 տարի, ու մանրամասն յուրաքանչյուր բառի տակ գտնելով իմաստը, այդպես մենք ամբողջ պիեսը փորձել ենք ու նոր հանել ենք արդեն հանդիսատեսի դատին։ Հիմա զուգահեռանում ենք 2 ներկայացում, երկուսի սցենարային աշխատանքները մեկին ավարտվել է, հիմա մեկնելու եմ Երևան ու սկսելու ենք փորձել այլ ներկայացում է, եւ մեկնել արդեն սցենարային աշխատանքն է։ Գրվում է։ Ինչպես։ Հիմա գրվում է ստեղծագործությունը, թե դասական պիեսը։ Մեկը պետք է գրվի, այսինքն, բայց երկու գործողությամբ, այդ դասական ստեղծագործության նման պիես, որը պետք է ներկայացվի, իսկ մեկը արդեն կա, ռուսական ստեղծագործություն է, որը որ սցենար արդեն պատրաստ է։ Գիտես, ես նայում եմ, եւ հիմնականում, ասենք, գալով Հայաստան, շատ հաճախ, գիտես, տարեկան քանի անգամ առիթ է լինում, այստեղ հյուրախաղերի է գալիս, ամենատարբեր ներկայացումներ, հիմնականում ներկայացումների, անգամ եթե ներկայացումը կոմեդիա է կամ տրագիկոմեդիա է, լեյտմոտիվը նույնն է։ Վերջում պարտադիր մեր Արարատը, մեր Եռագույնը, մեր Մասիսը, մենք հետ հայրենադարձություն եկեք, հաղթենք, հզոր ենք, միասին ենք, եւ այսպես բնականաբար վերջում անպայման երաժշտություն ծրտաճամլիկ, որ պարտադիր պետք է ոտքի վրա ծափահարես եւ հուզվես, ստացվում է իհարկե հուզել երբեմն, դե բնականաբար մանավանդ Սփյուռքում ապրող հայրենակիցներին այսպես մատես ցույց տալիս, արդեն մենք հուզվում ենք, բայց ինչ քան լավ, ինչքան կարելի է այդ նույն թեման։ Դե բայց դա անցնում է, լավ է անցնում, այդ հնարքները օգտագործվում են, ու ամեն անգամ ուզվում են ուրիշ բան, լավ, հետո դե պետք է ուրիշ բան անել, պետք է, ես օրինակ միշտ գնում եմ այնտեղ, ուր չեմ տեսնում ու չգիտեմ ինչ է լինելու, գուցե հանդիսատեսը չընդունի, գուցե ընդունի, բայց ես ուզում եմ անել այդ էքսպերիմենտալ ինչ-որ բան, որովհետև եթե դու չանես, եթե դու չանես, եթե չանես չի լինի ոչ մի բան, ոչ մի նոր բան չես անում, եթե քո սերունդը չանի կամ քո նման հայտնի մարդը չանի, մարդ ով հանրային մարդ է, ով ազդեցիկ մարդ է, այսօր աշխարհը փոխում են ինֆլուենսերները, այսինքն մարդիկ, ովքեր ունեն ազդեցություն, երևի թե դուք քո ընկերներից շատ-շատերը չեք կարողանում միջևերջ հասկանալ ձեր դերը այսօր, ձեր նշանակությունը այսօր այն հասարակության մեջ, որտեղ ապրում եք, որովհետև եթե դու չանես, հաստատ մեկ ուրիշը, որը ունի քեզանից ավելի քիչ ազդեցություն կամ հանրային է, նրա մոտ չհաջողվի, չէ՞ որ քո մոտ ավելի հեշտ է հաջողվելու այդ նույն էքսպերիմենտալ թատրոնը բերելու, ներմուծելու գործը, դերը
փորձում եմ հասկանալ ու կարծում եմ հասկանում եմ, իմ դերը նրանում է, որ իմ ներկայությամբ այդ ներկայացումներում, չէ, որ թատրոնում ինչ որ ես եմ խաղում, հնարավորինս իմ ցանկությունն այն է, որ երիտասարդները ներգրավեն այդ ամենի մեջ ու գան ու ինչ որ մի բան հետները տանեն, որովհետև թատրոն գալը շատ կարևոր է մարդու ձևավորման համար, ճաշակ զարգացնելու համար, որովհետև թատրոնում կստանաս այն ամենը, ինչ չես օրինակ ստանա ֆիլմ դիտելիս։ Ես ամեն անգամ փորձում եմ ինչ որ մի բան անել, որովհետև առաջին հերթին ինձ համար թատրոնն է այս պահին, բայց նաև չեմ ուզում այն մյուսները, այն մյուս գծերը այդպես մատնել անուշադրության, հեռուստատեսությունը իր տեղն ունի, ֆիլմ արտադրությունն իր տեղն ունի ու բնականաբար այդ յուրաքանչյուր ոլորտում էլ, յուրաքանչյուր ուղղվածության մեջ պետք է լինես, պետք է անես ինչ-որ մի բան, որը որ հենց այնպես չէ, ինչ-որ մի հետք կթողնի։ Կա որևէ ռեպերտուարային թատրոն Հայաստանում, որտեղ որ կուզեիր աշխատել եւ լինել այդ թատրոնի դերասան։ Միշտ պատրաստ եմ բոլորի հետ համագործակցել։ Չէ, համագործակցության մասին չի խոսքս, առանձին ասենք, որ քո թատրոնն է ու դու տեսնում ես այդ թատրոն ու դու կարող ես լինել այդ թատրոնի ռեպերտուարային խաղացանկում ներկա հաստիկային դերասան, թե։ Դե շատ սիրում եմ Գյումրիի թատրոնը։ Երևի թե դրամատիկն եմ սիրում։ Բոլոր թատրոններն էլ, բոլոր համարյա բոլոր տեղերում ես եղել եմ բեմում ու բոլորն էլ հարազատ են ինձ, չգիտեմ։ Երևի թե ամենահարազատը Գյումրիի թատրոնն է, այդպես ասեմ, լավ որ ոչինչ չունենա։ Հուսանք որ հետաքրքիր ինչ որ մի աշխատանք կլինի նաև քո հարազատ թատրոնի բեմում, կգնանք եւ կծապահարենք։ Թատրոնը հանգիստ թողենք, վերադառնանք մի բնակավար մի ոլորտ, որը չափազանց հոգի հարազատ է եւ ինձ եւ քեզ, բնականաբար հասկացար հեռուստատեսության մասին է խոսքս։ Որքան որ թատրոնը սիրում ես, այնուամենայնիվ արի չմոռանանք, որ արդի բաժինը քո մասսայականության լավի մաստով եւ վատի մաստով արեց հեռուստատեսությունը եւ հեռուստատեսության միջոցով դու ստացար այն մասսայականությունը ճանաչումը սերը, որը հիմա այսօր վայելում ես ու դրանով լավ ես զգում, կես կամ վատ ես զգում, արդեն դա հարցի այլ կողմն է։ Այսօր էլի շարունակում ես ակտիվ մնալ հեռուստատեսությունում, այ այսօրվա մասին կխոսենք, խնդրեի մի փոքր խոսենք ու նաև նախագծերից մեկում որդուդ ներկայության մասին։ Ինչպես եկար այդ որոշմանը եւ արդյոք ճիշտ էր նրան բերել ու ներկայացնել առանձին մի նախագծում, որտեղ դու ես ներկա։ Այդ նախագծի միտքը վաղուց կար, մենք պատրաստում ենք ներկայացում մանկական, այդպես ես եմ որ դուս այդ միտքը այն էր, որ միասին ներկայացնենք ինչ-որ մի այդպիսի նախագիծ, հետո միասին սցենարիստների հետ երկար աշխատանքներից հետո հասկացանք, որ հնարավոր է, որ սիտկոմ դառնան այն ու հնարավոր է, որ հետագայում արդեն լինի մանկական ներկայացում, որտեղ արդեն հանդես կգանք մենք։ Առաջին պայմանը, որ մենք նման ենք իրար, ինչու որդիս, մենք իրար նման ենք վիզուալ։ Երկրորդը, որ մեծ ցանկություն ունի ինքը ամեն ինչ, այսինքն յուրաքանչյուր իր դեպ առջև դրված խնդիրը կարծում եմ պատվով կատարվում է, իսկ դա երեխայի համար շատ մեծ դեր է ու շատ բարդ դեր է, ու այնպես չէ, որ ուրիշ երեխաներին չեն փորձել այդ դերի համար ու ընտրել են ալիքին։ Այնպես որ կարծում եմ, որ հիմա, եթե չեմ սխալվում, 8-րդ սերիան է հենց հիմա գնում եթեր, ու ես այդպես շունչս պահած սպասում եմ յուրաքանչյուր եթերին ու ի ուրախությունից շատ դրական արձագանքներ են լսում, բայց միևնույն է անընդհատ աշխատում ենք։ Շունչը պահած է, ես պատկերացնում ու հասկանում եմ ու պատկերացնում, թե որքան է պատասխանատվությունը տասնապատկված այս դեպքում, քանի որ քո հետ ես ինձ լրիվ մոռացել եմ, միայն իր համար։ Այո, դրա մասին է խոսքը։ Չէ՞ որ երբ ներկա է նույն խաղահարապարակում որդիդ, ես չեմ կարծում, որ դու կարողանաս 100%-ով կենտրոնանալ քո աշխատանքի վրա։ Արդեն դու ուզած թե չուզած մոռանում ես քո մասին ու կենտրոնանում ես նրա արած ու չարած աշխատանքի մասին։ Եվ բնականաբար քո սխալը, որը բնականաբար նորմալ է բոլորիս դեպքում, սայտակումը մասնագիտական, ամենավատ իմաստով կարող է անդրադառնալ երեխայի վրա։ Այս հրամասին է հարցս, այս ինչպես եկար այդ չափազանց կարևոր, ինքը աչքով բարդ որոշման։ Շատ պատասխանատու, շատ բարդ որոշում է, այո, եւ ես անընդհատ
զգուշացնում եմ բոլորին, որ շատ բարդ, օրինակ ընկերներ կան, որ ասում են, երեխայի նկարը կելի ձեր այդ ինչ-որ բաներում, սիտկոմերում կամ ինչ-որ նմանատիպ բաներում, չեմ պատկերացնում, թե ինչ ծանր աշխատանք է, որ երեխան հայտնվում է այդպես նկարանման հրապարակում ու 12 ժամից ավել հնարավոր է, որ մնա, չքնի, չուտի, որովհետև մի քիչ ուշ ուտի, որովհետև կադրը նկարում, եթե չնկարեցին արևը կգնա, մի խոսքով այդ նկարանման հազարատ ինչ-որ այդպես օրինակներ կարող են բերել պրոբլեմների ու խնդիրների, բայց հիմա կայացրեցինք այս որոշումը, նախ իր մեծ ցանկությունը ինձ արդեն համոզում է, որ ինքը հոգնել չունի, ես չգիտեմ, չեմ ուզում ինչ-որ մեծ-մեծ խոսեմ, բայց երբ որ նայում եմ, ասում եմ, հոգնեցիր, ինքը ասում է, չէ, ուզում եմ, որ առավոտ 4-ին վերջանա նկարանալը։ Այդ միջավերջ իր որոշումն է, որովհետև դերասանական արվեստի ընտրելու ժամանակին դա քո որոշումն էր, վստահ եմ, եւ ցնողների միջամտությունը մինիմալ է եղել։ Այստեղ դու նաեւ ինչ որ կերպ հանդես ես գալիս որոշողի դերում, ինչու՞ չէ նաեւ ապագան երևի այսպես հարթողի դերում։ Դե յուրաքանչյուր ցնողն էլ կարծում եմ, որ իր երեխայի համար կանի ամեն առավելագույնը, ինչ որ հնարավոր է։ Հիմա այս տվյալ դեպքում այնպես չէ, որ ասել եմ, չէ, ես եթե ինքը չլինի, ես չեմ նկարանվի, հիմա ասեցի, մի քանի նախապայման կար, ինչու ընտրվեց ինքը, ու կարծում եմ, որ իր առջև դրված խնդիրները պատվով կատարում է ուրախությունից, բայց միևնույն է, պետք է երկար աշխատել ու կատարելագործել, որովհետև առջևում մի քանի սերիա կա ու այդ մի քանի սերիայում ուզենայի տեսնել ավելի լավ դերասանական խաղ, ավելի նուրբ, որը որ հեռուստադիտողին հետաքրքիր կլինի դիտել երեխայի կողմից այդ ամենը։ Վերջերս հեռուստադիտողը քեզ տեսավ մեկ այլ նախագծում, խոսքս Քաոսի մասին է, եւ այնտեղ բնականաբար դու ուրիշ Մկրտիչ Արզումանյանն էիր։ Այ հենց այնտեղ դու Մկրտիչ Արզումանյանն էիր։ Չէ, այնտեղ դու Մկրտիչ Արզումանյանն էիր, այնտեղ մը կոչ էիր, որովհետև շատ հիմնականում դու ներկայանում ես ամենատարբեր պրոյեկտներում, կարելի ասել, ով է խաղում Մկոնը, բայց այստեղ դու հայտ էի ներկայացրել Մկրտիչ Արզումանյան դերասանի։ Եվ բնականաբար լուրջ կերպար էիր մալավորում։ Ինչու եկար այդ որոշմանը եւ համաձայնեցիր մասնակցել այդ նախագծում։ Դա քո համար փորձություն էր, թե ուզում էիր ապահովել մարդկանց, որ դու կարող ես այդպես ասեմ։ Եվ ինչպես ստացվեց այդ քննությունը ըստ քեզ։ Ինչպես, այսինքն հաջողվեց թե չէ։ Դե կարծում եմ հաջողվեց։ Դե հարցնում ես, նույնիսկ չես էլ հարցնում, մարդիկ ասում են։ Դե մարդիկ միշտ լավն են ասում, չես կարծում։ Դե ռեյտինգներ ունեմ գոյություն ունեն, որը աստղաբաշխական ռեյտինգներ հավաքեց այս հեռուստաընկերությունը։ Ռեյտինգը չի հավաքել Մկրտիչ Արզումանյանը, ռեյտինգը հավաքել է տվյալ ստեղծագործության էկրանավորումը, այո, բնականաբար ես մենակ չէի այնտեղ։ Մեկնաբանություններ են գրում, դու կարդում ես, ըստ դրա արդեն հետևությունները ասում։ Ինչո՞ւ մեկ փողոցում կմոտենա ու քեզ կասի։ Դե մոտենում ասում եմ, հիմա չեմ ուզում։ Այդ տեսարանում, բայց չհամոզեցիր ինձ։ Ինձ այդպես է։ Խորեն Լևոնյանը շատ ավելի լավն էր, քան դու։ Այդ նման բաներ ասում են։ Դե ասում են, որ այս ասում են հուզի չէր, ասում են, բան ու չհամոզեցիր, կարծում եմ չեմ խաղացել այնպես, որ չհամոզեմ։ Ամեն ինչ արել եմ դրա համար, որ համոզիչ լինեմ։ Եթե զգայի, որ չեմ համոզելու, չի մասնակցի, կասեի ներողություն եմ խնդրում։ Իմ հարցը գիտես, ասեք ինչի դեր պետք դրամատիկ ստեղծագործության մեջ չեմ ուզում միայն երկիցական այդ ժանրում մնամ, ուզում եմ նաև դրաման ուսումնասիրեմ ու լավ խորանամ, որովհետև կարծում եմ դերասանի համար ոչ մի խնդիր չպետք է լինի այս դերը խաղա, թե այն։ Բնականաբար, բայց երբ դու արդեն ճանապարհիդ հսկայական մասը անցել ես, ուզում եմ այնտեղ գնամ, մտնեմ մի ասպարես, որտեղ չգիտեմ ինչ է լինելու, ու հաստատ համոզված եք, երբ ես զգամ, որ չեմ կարողանա անել, ես կքաշվեմ կողքի, որը որ մի քանի դեպք իմ կյանքում եղել է, ես զգացել եմ, որ այդ պահին ես պատրաստ չեմ դա անել, ներողություն եմ խնդրել, ես ասել եմ, այս պահին ես չեմ կարող ես նախագիծ անել, ինչքան էլ դա գայթակղիչ ու հրաշալի ապագայի հետ կապված, ու Մոսկվայի հետ կապված մի քանի նախագիծ եղան։ Հեռուստատեսային թե սերիալ էր, հեռուստատեսային, զգացի, որ ես այդքան պատրաստված չեմ, որ
Ես ասեցի, որ ինձ պետք է մի քիչ ժամանակ, որ ես ուսումնասիրեմ։ Ահա, հասկացա։ Տրաֆալիտային այսպես բարերի կույտ կա, որոնցից մեկը հետևյալն է, որ չափազանց դժվար է մարդկանց ժպիտ պարգևել, դա ավելի դժվար է, քան խաղալ դրամա։ Հիմա քո դեպքում դու մարդ ես ստեղծագործող դերասան, ով ամբողջ կյանքում, ստեղծագործական իր կյանքում ներկայացել է ամենատարբեր հումորային սքեթչերով եւ ամենատարբեր ներկայացումներով, որտեղ մարդիկ դահլիճ, ամբողջ դահլիճ ծիծաղել է ու կարծես թե քո մոտ դա հեշտ է ստացվել։ Հիմա դեռ հակառակ կարծես թե տպավորություն է ստացվում, որ կոմոդ դա չափազանց հեշտ է ստացվում։ Գալով հիմա ուրիշ հարցություն, այսինքն դրամա։ Հիմա ինչ կասես, ո՞ր մեկն է ավելի դյուրին, ո՞ր մեկն է ավելի դժվար։ Դրաման ավելի կարծում եմ հոգի հարազատ է, բայց չեմ ուզում հանդիսատեսից նեղացնեմ, դրա համար իդեալական ոսկե միջինն եմ ուզում միշտ գտնել, տրագիկոմեդիա, որը որ եւ ուրախացնում ես, եւ շատ բնականաբար այդ ժանրում ավելի հմտածած ես, ավելի եփված ես, կարողանում ես ուրախացնել, բայց երբ որ տեղը գա լրջացնելու պահը գա, այնպես լրջացնես, որ դա լինի համոզիչ ու ոչ մի ֆալշ, ոչ մի սուտ չզգացվի։ Դա կարծում եմ իդեալականն է ու նաև այն հանդիսատեսը, ով ինձ սովոր է տեսնել միշտ երկիծական ժանրում, ես չի նեղանա ինձնից, պես ասա։ Մի այսպիսի տարօրինակ հարց, Հայաստանում վերակառուցվում է չափազանց գեղեցիկ շենքի արդեն տեսա վերջերս LED լույսերով, փայլփլում է մեր կլոր կրկեսը։ Ես շատ եմ սիրում կրկես, հուսով եմ դու նույնպես, և կրկեսը իմ համար ավելի սիրտուսորեն է, ավելի ռուսական, սովետական կրկեսը։ Բնականաբար կրկես, երբ ասում եմ, միանգամից ակրոբատներից հետո հիշողությանդ առաջ գալիս է այսպես ծաղրացումները։ Երբևիցե մտկովդ անցել է նման ինչ-որ մի համարով ներկայանալ, ասենք, թեկուզ։ Այո։ Կա քո երազանքներում նման բան։ Կա, բայց շատ բարդ ժանր է, կարծում եմ, ու պետք է շատ ուսումնասիրել, երկար ուսումնասիրել։ Նմանատիպ այդ որ տեքստ չունես, չէ՞, տեքստ չունես, դու միմիկաներով փորձում ես այդ ամենը անել ու իհարկե նաև դա է, եթե ինչ որ օրը կմասնակցեի նման, ասենք էքսպերիմենտի։ Ես միշտ ուրախացան բոլոր էքսպերիմենտների կողմից, միշտ ուրախ։ Որովհետև քաոսում ես քեզ այդքան չէի տեսնում, բայց օրինակ այդ կրկեսում, իմ երազած կրկեսում այն նման օրինակ համարով ես քեզ տեսնում եմ։ Այդ դրա համար հարց է անջեց։ Ես էքսպերիմենտներ շատ եմ սիրում։ Խոսքը մտածի, հետաքրքիր մի հատ ինչ որ թեկուզ որպես նվեր։ Կարծում եմ հետաքրքիր կլինի, քո մոտ կստացվի վստահ եմ։ Ես ոչ մի խնդիր չեմ տեսնում։ Դա եւս չէ, բարդ ժանր է չափազանց։ Իհարկե, իհարկե, շատ բարդ։ Իսկ ունես քո համար հարազատ ծաղրացում կամ այն ծաղրացումը արվեստը կես ավելի մոտ է։ Ինչի՞ բան է, ինչի՞ բան է։ Ինչի՞ բան, ինչու։ Դե շատ խորն է, նաեւ ուսումնասիրել եմ իր ստեղծագործությունները, հրաշալի ստեղծագործություններ ունի որպես մարդ, որպես մասնագետ այդ ժանրում, կարծեմ ինքը հենց այդ եւ հուզիչ եւ ուրախացնող այդ մարդն է, ում դա հաջողվել է մաքսիմալ անել։ Ու բայց ամենա ուժեղն է ինձ համար ինքը։ Մեր զրույցը մոտերում ավարտին շատ արագ անցավ, քո հետ միշտ շատ հաճելի է, որ շատ արագ է անցնում ժամանակը։ Մի քանի օր հետո բնականաբար կլինես Հայաստանում, որտեղ ապրում ես, որտեղ ստեղծագործում ես։ Շատ լավ է, որ այդպես է, որովհետև կարծում եմ ստեղծագործող մարդը մանավանդ պետք է իր հայրենիքում ապրի, որովհետև այնտեղ ավելի ճիշտ է, այնտեղ ավելի հզոր ես լինում, ավելի ամուր ես լինում։ Համաձայն եմ։ Հաճախ են ասում, որ նոր Հայաստան կա, գնում ես փաստորեն նոր Հայաստան։ Քո համար դա բարեր է, թե տարբերությունը դու զգում ես ու կա այդ նորը ու տարբերությունը կա։ Մի քիչ պետք է, կարծում եմ, ժամանակ անցնի ու քիչ ժամանակ չէ, բոլորս զինվենք համբերությամբ։ Հուսով եմ, որ իհարկե տարբերություն կա շատ ասպարեզներում ու շատ ոլորտներում, բայց թե բոլորս ուզում ենք Հայաստանը տեսնել այդպես կատարյալ, հուսով եմ, որ այդ ժամանակներն էլ կգա ու այդպես զինվենք համբերությամբ ու սպասենք։ Այսինքն վաղը դեռ գալու է Հայաստանի պայծառ օրը։ Դե հուսով ենք, դրա համար ենք ապրում ու դրա համար ենք բոլորս այդպես անհամբեր սպասում ու
կարծում եմ ոչ ոք իրեն չի խնայելու, որ տեսնի այդ օրը ու մեր երկիրը շատ մեծ երկիր չէ ու հնարավոր է շատ լավ լուծումներով գալ դրան, որ բոլոր քաղաքները, բոլոր գյուղերը մեզ մոտ լինեն, ուղղակի այդ նկարների մեջ, ինչպես Ван Գոգն է նկարել, այդպիսին, կարծում եմ, որ հնարավոր է։ Դե ինչ է, այս շատ շատ լավ պայծառ նոտայի վրա էլ երևի պետք է ավարտենք մեր զրույցը։ Շնորհակալություն։ Ու քեզ ասեմ շնորհակալություն, որ եկար, մասնակցեցիր բացառայի այսօրվա հերթական թողարկմանը, ու քո այդ հաճելի զրույցի համար շնորհակալություն, ու նաև իհարկե պետք է շնորհակալություն հայտնեմ ձեզ երևի հեռուստայի տող, քանի որ դուք էիք մեր այսօրվա զրույցը լսում, հետևում, հուսամ, որ այն հաճույքի պահեր պարգևեց նաև ձեզ։ Ձեզ պետք է հրաժեշտ տամ, հաջորդ անգամ այս տաղավարում հանդիպման պայծառական կարիքով ցտեսություն։